Երբ որ քո կյանքում դժվարություն ա լինում, դու դժվարությունից մի փախի։ Դժվարությունից փախնում են, գիտեք ովքեր։ Թույլ մարդիկ։ Թույլ մարդիկ են դժվարությունից փախչում։ Դժվարությունից փախչել, թանկագնես, դա անհավատարմություն է։ Եթե թանկագինս քո ընտանիքում կլինի, որտեղ որ քո աշխատանքի վայրում կլինի, որտեղ որ կլինի, քո եկեղեցում կլինի, եթե դժվարություն է, դու դժվարությունից մի փախչի։ Սա անհավատարմություն է։ Եթե կա խնդիր, դու մի փախի խնդիրներից։ Դու կանգնի։ Խնդիրների ժամանակ փախչող մարդը դա դավաճանող մարդն է։ Շատ մարդիկ ինչ ձևի են մտածում, ասում են՝ դե ամեն բան կկարգավորվի, ես կեթամ, բայց երբ որ ամեն բան վատ է, փախնում են։ Սա անհավատարմություն է, ժողովուրդ ջան։ Երբ որ ամեն բան լավ ընտանիքում, հավատարիմ մնալը այնքան հեշտ է, թանկագիններ, բայց երբ որ աղքատություն կա, հիվանդություն կա, այդ ժամանակ է պետք երևում իրականում հավատարիմ է քո կողակիցը, թե անհավատարիմ է կամ դավաճանող է։